այստեղից վտարված են կարել է միջին ասիայում, Դուշանբե, Տաշկենտ, այսպես ավարտվեց այդ հրճակավոր, այդ մեծատաղանդ և բազմաբևեր տաղանդի տեր մարդու գործունեությունը կեսդարն է կինոյում է եղել և այդ 50 տարվա ընթացքում նկարել է 30 ֆիլմ, արդեն իբրև ռեժիսոր ես նկատի և 7 տասնյակ դերեր են դեր նախարարական շրջանում։ Ինչ վերաբերվում է արդեն ձեր ուշադրությանը ներկայացվելիք Զարեհ ֆիլմին, ես այդ մասին էլ կուզեմ փոքրինչ խոսել։ Զարեհ ֆիլմը քուրդ ժողովրդի կյանքը, կենցաղը, իրենց ասացի սովետեր, էկզոտիկան, իհարկե, երբ որ մի ուրիշ իրականություն է ներկայանում էկրանին, դա ունենում է անպայման տարաշխարհիկ էկզոտիկ հմայք է ունենում։ Եվ այստեղ նույնպես, ասենք, որոշ չափով դուք նաև դրան ականատես կլինեք։ Այս ֆիլմում առաջին անգամ էպիկական տեսարան է հայտնվում Բեկնազարյանի ֆիլմում, արդեն երկրորդը լինելով, և հետաքրքիր մի ուրիշ բան, տեսեք, այն տարիներին տիպաժ էին օգտագործում, որովհետև թատրոնից եկած դերասանները մի տեսակ շատ արհեստական էին թվում կինոէկրանին, կամերայի առաջ իրենց խաղով թատերային, և 20-ականների մեծ ռեժիսորներ, այդ թվում Էյզենշտեյնը, Պուդովկինը նախընտրում էին տիպաժ։ Բեկնազարյանը այսպես է աշխատել, ինքը տիպաժներ ունեցավ այդտեղ համձին այն մասսայի ժողովրդի, որոնց դերերում հենց իրենք քրդերը իրենք իրենց խաղացին, բայց նաև նա հասկացավ, որ կերպարների վրա աշխատելիս իհարկե պետք են պրոֆեսիոնալ դերասաններ, այնպես որ բոլոր դերերը այսպես հատկապես առաջնային գլխավոր հանձնարարված են դերասանների և դրանք հայ դերասաններ են, և Մասովկաներում և այդպես արդեն երրորդ պլանի դերերում հանդես են եկել իրենք իրենց դերերում։ Մի փոքրիկ բան գլխավոր դերակատարուհու մասին, Թենազի ծածկանունով հանդես եկող այդ գեղեցկուհին Հայուհի էր, և Բեկնազարյանը, որը բազմաթիվ աստղերի էր հայտնագործել կինոյի համար, իր հուշերում այսպես է գրում է ինձ հետ մրցելով էկրանի թագուհիներ ստեղծելու հարցում ռեժիսոր Բարսկին, որը Թիֆլիսում էր աշխատում իբրև Մադրիջ վրացական կինոստուդիայում, ժանակ ստուդիա չիպրեսպես վրաց կինոյում, և պաստորեն իրենք հաջախ գալիս էին Հայաստան, հատկապես լորվա կողմը, Ալավերդի, լորու շրջան, և այսպես բնապատկեր էին ընտրում, որովհետև Վրաստանում մի քիչ ավելի միատեսակ է, թեև կլիմայական պայմանները շատ բարեհաճ են, իսկ Հայաստանում բնապատկերները շատ տարբեր են կոնտրաստային, այսինքն կինոյի համար այդ location ասածը շատ ավելի բազմազան է, և իրենք գալիս էին այդպես ու պղնձաձուլական գործարանում Ալավերդի քաղաքի, Բարսկին հանկարծ տեսնում է այդ գեղեցկուհի Հայուհուն, որի իսկական անունազգանունը Մարիա Թադևոսյան է, բայց իհարկե նրա իսկական անունը չէ, ծածկանուն են մտածում, Թենազի շատ վրացական ձևով է հնչում և դրա համար շատերին ընդվացել է, որ նա վրացուհի է, բայց այդ ուրեմն պղնձաձուլարանում աշխատող գեղեցկուհին դառնում է դերասանուհի, սկզբում փոքրիկ էպիզոդ է մտածում, որովհետև ուզում է նրան նկարել, հաջորդ ֆիլմը տալիս է նրան գլխավոր դեր, Բեկնազարյանը, որ վրացական կինոյի մեծագույն աստղերի էր ստեղծել, այդ թվում նա Դվաճնաձեին, Մարիա Թադևոսյանին հրավիրում է Զարե ֆիլմում գլխավոր դերում հանդես գալու համար։ Իհարկե նա ապշել էր, թե ինչպես կարող է ոչ պրոֆեսիոնալ դերասանուհին, այդ ծանր ուրեմն այդ ոչ գլխի վրա կամ ուսի վրա կրում են, հա, իրենց կենցաղի բերումով, խոսքը քուրդ ժողովրդի կենցաղի մասին է, Բեկնազարյանը զարմացել էր, թե այդ աղջիկը ինչպես կարող է, որ կյանքում միշտ բարձրակրունկ կոշիկների վրա ման եկած, իսկ այդտեղ առանց այդ կրունկների, և այդ ծանր բանը իր վրա այնպես դրած էր գնում, ասում է, կարծես թե ամբողջ կյանքում այդ կենցաղով էր ապրել, այսինքն շատ արտիստիկ էր և անմիջապես կարողանում էր ադապտացվել, հարմարվել այդ նոր պայմաններին։ Նրա զուգընկերոջ դերում հանդես է եկել Մեծն Հրաչյան Ներսիսյանը։ Իհարկե ֆիլմում կան նաև, դուք կտեսնեք տիտրերում կկարդաք, Միքայել Մանվելյանի անունը, Գարակաշի անունը և շատ ուրիշ անուններ, որ շատ բան ես բոլորիս պետք է ասեմ, այսպես երևի թե այսքանը, չեմ ուզում ֆիլմի բովանդակության մասին իհարկե խոսել, ավելավ է, որ նայք, շնորհակալություն։ Շնորհակալություն, Սիրանուշ, ես կլնեմ շատ կարճ, ուղղակի, որ միանգամից անցնենք ֆիլմին։
Ուզում եմ ուղղակի նշեմ, որ ապրիլի 16-1923 թվականին դեկրետով ստորագրվեց որոշում կայացվեց եւ ստեղծվեց հայ կինոն եւ այդ օրվանից համարվում է հայ կինոյի ծննդյան օրը։ Մեր այս ծրագիր հենց սկսում ենք կապված հայ կինոյի ծննդյան օրվա հետ միասին, ուղղակի հարմար է 12-ին անելու միջոցառումը։ Եվ նաև այդ ասեմ, որ Չապլինի ծննդյան օրն էր, եթե միշտ արդեն մի քանի տարի է շարունակ ես փորձում եմ այդ օրերը շուրջը կազմակերպել համով ֆիլմերի ցուցադրում, որ հանդիսատեսը տեսնի, թե դարասկզբում կինոն ոնց է սկսվել և ինչ է եղել։ Եվ նաև ուզում եմ ուղղակի ձեր ուշադրությունը դարձնեմ, որ վերջում էկոպես պաստառների տեսակ 3 պաստառ էսկիզներ էր Արուչյանի կողմից արված Զարեհ ֆիլմի համար, իսկ սա շատ հայտնի Ստենբերգ եղբայրների պաստառն է, որ արվել է Ռուսաստանում ցուցադրելու համար Զարեհ։ Ստենբերգ եղբայրները բավականին հայտնի կոնստրուկտիվիստ դիզայներ և նկարիչներ են, շատ հայտնի և շատ մեծ շարք ունեն արած տարբեր ֆիլմերի համար, հետո ուղղակի կարճ ինֆորմացիա պաստառների մասին։ Ուզում եմ ուղղակի ձեր ուշադրությունը գրավել, եթե հատկապես երիտասարդներ կան, ծանոթ չեք ես գրքի հետ, սա կոչվում է Զապիսկի ակտորի ռեժիսորը և կամ թե ռուսերեն, թե հայերեն Բեկնազարովի հիշողություններն են, հրաշալի գիրքը, կինոյի ամբողջ պատմություն կա այստեղ և կարելի է այս գրքով կինո նկարահանել, այնպես որ ճարեք կարդացեք, կարծում եմ այդ երիտասարդականի պատժեն կան, որտեղ որ ամեն ինչ կա, այս կարողանաք ճարել, որպես ռեկլամ գրքի։ Այսքան այսօր, մաղթում եմ ձեզ հաճելի դիտում, շնորհակալություն Աստղեկին, մեծ աշխատանք արեց, որ այսօր մենք այս ֆիլմը նայենք։ Այդ ուղղակի։ Արագացի քարքարոտ լանջերին, ցարական Ռուսաստանի ծայրամասում, հայկական այս սինավուր ցողի վրա ապաստան էին գտել թուրքական յաթաղանից հրաշքով փրկված, քուրդ ժողովրդի փոքրաթիվ մի հատված Եզդի քրդերը. Աշխարից կտրված, մարդկանցից հեռու, նրանք կիսաքոչորական կյանք էին վարում. Նրանց տնտեսությունը մեծ մասամբ հիմնված էր անասնապահության վրա։ Չարքաշ աշխատանքով էին հայթայթում նրանք իրենց օրվա հացը և ապրում խավարի ու կարիքի մեջ։ Օրնիբուն չարչարվում էին և աչքերը հարած երկնքին աղոթում, խնդրում էին մի լավ օր, հանգիստ կյանք։ Օրերը դառնում էին ամիսներ, ամիսները տարիներ, բայց երկինքը նրանց թախանձանքը չէր կատարում։ Եվ այսպես մեկը մյուսին նման անցնում էին օրերն ու տարիները, և այսպես աշխարից կտրված, մարդկանցից հեռու,
լեռնեցու կյանքով ապրում էր իրեն հայրենի հողից վտարված այս ժողովուրդը. Դայի, հալաշատ կա? Թե, քիչ է մնացել, այն արդեն հավաքվում է. Ուրիշ ինչ գործ կա? Աղջի Զարե, շատ չուրշանաս։ Չէ, շուտ կգամ։ Զարեհ, բարև բեք, հետ ինչ է, ջրի ես եկել, բա էլ ինչի, վայ թե Սայդոյին ես կարոտել, եկել ես, որ եստեղ տեսնես նրա, ախ դու նախշուն աղջիկ, ձերքդ, ամոթ է բեք, դու գիտես, որ ես նշանած ունեմ, Ինչ ես այդպես բան անում, հա? Նշանած, մեկ է դու իմը կլինես. Զարը, ինչ ես նոթոտ? Բա ինչ անեմ, թե մուրբեկը ճանպես կտրետ, ձրըքսեց երեսիս ու ասեց մեկա, դու իմը կլնես. Հող եմ դրա գլուխը. Այ ռասո, ոնց որ թե ես տարի բուրդը պակասա, անցած տարի բուրդը շատ շատ էր. Հոդե, իմ աղոտկը քեզ անպակաս կանեմ, հոդե, դու իմ բալեքին խղճա, թողկովս ես տարի ծնի եկ, որ մեկը երկու դարնա երկուսը չորս, գերդաստանիս պահապան կանգնիր, թե ողորմած աստված, դեր աստված, չարմարդու աչկը չարպուշու մտնի, չարմարդու աչկը թողքեր չդիպչի, պարկըտ մեծ ողորմած աստված, կտեսնեք կովս ես տարի եկ կծնի, Են ինչ էր, վայ քորանամ ես, հող եմ քո գլուխը, ամպետքի մեկը, բա դու չես իմ անում տղամարդը, որ ծանրած կովին հեծավ, կովը որձ կծնի, արկ ես, արկ ես, արխենք դրբո, ոնց թե ինչ իմանամ, արկ ես. Սանամ խանում, աղբյուրի մոտ բեկը Զարեի ճամպեն կտրեց, ձերքն էլ երեսին կսեց։ Էլ բան չասեց։ Ասեց մեկ է, վերջը դու իմն ես լինելու։ Վայ, ես կորած եմ, կորած եմ, անիցվես դու Զարե, անիցվես։ Kit Jurtovic. Che, Zareh ka je jura sara kalini. Thank you.
ջուրը ծառը, աչքեր դել կրակ, ջեիրան աղջիկ։ Latmili ambaht bala. Lavaşut yekar. Բեկ, ես ամեն բան իմացա։ Ինչ իմացար։ Ինձ աչքից գցել ես, ես էլ պետք չեմ քեզ։ Կարիս խոսա։ Ես գիտեմ, դու ինձ էլ չես սիրում, ճիշտ ասա թե մուր, երեխայիդ խղճա, ես ինձ կսպանեմ, նա անմեր կմնա։ Դե հերիք է հավ։ Զարե, մի օր արի ինձ հետ, սուրուն տանենք վերի աղբյուրները, թե գիտենասիմ սիրուն սարելու ձորեր կան են տեղ, համա դու չո վախենաս, արջերը կեզ չեն ուտի, սարի արջերը մարդկանց նման չին, նրանք բարի են, սիրուն աղջիկներին չեն դիպչում։ Դայե, դայե, ինչա։ Աչկալուսանք դուր։ Ինչ ա պատահել։ Կովծրես։ Հա, էտ լավա։ Դե վերկաց, վերկաց գրա կովի մոտ ինչ ես նստել, շուտ արա։ Վերկաց, վեր, արի։ Չուրոջան։ Վայ քորան ամգես, հորդը սատկացացըմն էլ, ես բոլորը քո մեղքնա հայվան։ Աղրի, ես ինչ մեղք ունեմ է։ Համեն ինչում ես եմ մեղավոր, որտը սատկազա։ Ես մեղավոր է, որ սատկազա։ Ես ինչ անեմ, հե։ Որտը սատկազա։ Սատկազա, սատկազա։ Վայ, վայ։ Դոլ դերոչ, հիմի էլ դու, հե, ես ինչ արեմ որ սատկազա։ Հենց որ աշունը գա, հոբաներից կիշտեն գյուղը, ես կստանամ իմ բաժին ոչխարները, և քո գալանը կտամ, լավ։ Լավ։ Որ այդպես է, թող ես մի անգամ պաչեմ։ Վայ։ Ողջություն եմ ցանկանում, պարոն Նանգապետ։ Ողջույն, նստեք։ Դուք առայժմ ազատ եք, կարող եք գնալ։ Պարոն գավառապետ, նորին կայսրական մեծության հրամանով հարկավոր է տեղական քրդերից կազմել կամավորական ջոկատներ։ Քրդերից կամավորական ջոկատներ։ Այո, կամավորական ջոկատներ։ Ահա, վերցրեք կարդացեք հրամանը։ Դա կարող է օգուտ բերել ոչ այնքան թագավորին, որքան մեզ։ Ողջություն եմ ցանկանում, պարոն գավառապետ։ Ողջույն, նորին կայսրական մեծության հրամանով հարկավոր է տեղական քրդերից կազմել կամավորական ջոկատներ։ Քրդերի ջոկատներ, թագավորին նրանցից ինչ օգուտ։ Թագավորին չլինի, մեզ կլինի։
Հասկացար? Հասկացա։ Հասկացար ձերդ գերազանցչուն։ Ու մի բան է լավ իմացեք, ով հակարակվի թագավորական հրամանին, նա ահեղ դատաստանի կարժանանան։ Պարոն պրիստավ, սկսենք? Սկսենք, մենք մեկ կանչիր մեջտեղ։ Ռզգո, առաջ արի։ Ռզգո, տակ, տակ, տակ։ Թողնել։ Ագիտ, դու արի, կանգնի ես տեղ։ Վերցնել։ Գնա, գնա տեղը։ Հդո, առաջ արի։ Ուր ես գնում, կանգնի մեջ տեղը։ Սամիջև քիտը կչպորի պատերազմը կվերջանա։ Գնա ես տղից, ամ պետք հայլան։ Սայդո, զուրբա, առաջ եկեք։ Պարոն պրիստավ, սրանց վերցրա։ Ասում ես խառնագիչները։ Երկուսին էլ վերցնել։ Ես լավ գիտեմ, թե ինչ ես դու ինձ սալդատ քշում։ Համա չի լինի էդ, ժողովուր տեսնում եք, մենակ աղքատներին են տանում, հարուստների տեղեր խմբնում են տանը։ Իմացի Թեմուրբեկ, սալդատ էլ հրկես ինձ, բերդ էլ նստացնես, մեկակ հում մտքինը չի կոտարվի թող։ Ժողովուրդ, դուք ես խառնագիչներին մի հավատացեք, հարուստներին էլ եք տանում, այս ինքը Թեմուրբեկն էլ է կամավոր գնում, ձեր բալերար ռուս մեծ թագավորի հրամանով Թեմուրբեկը այսօրվանից նշանակում է քուրդ կամավորական զորամասի օֆիցեր։ Շնորհակալ եմ, պարոն պրիստավ։ Դա գործի տանցիր։ Թագավորական բանակի քուրդ կամավորներ, հիմի գնացեք ձեր գործին, պատրաստվեք, իսկ եկու ձեքը ձեքին ճանապարհ կընկնենք, դե գնացեք, գնացեք։ Համեցեք, նստի աղա։ Լավ, ես կխնդրեմ աղա պրիստավին։ Հա, մի ճար արա բեկ։ Դու հասկացող մարդես ջմշիտ, սալդատ պրծասնելը հեշտ չի, տասը ոչ խարով բանդուրս չի։ Հա, էդ էլ մեր երեխեքի բերնից եմ կտրել, ինչ անեմ։ Նա համաձայն չի լինի։ Արհ, ես մի մեջիթեն ունեմ, ես էլ դարիրա, մեր տերն էլ աստված։ Ինչ ես նստել, այ հալևոր, վեր կացես մի քանի մանեթը տար աղա պրիստավին, ոտներն ենգի, աղաչի, բալքի ազատ։ Է, դրանով բան չի դուզ գա,
նրա մտքինը ուրիշ է, ուրիշ։ Բա ինչ անենք, սրանց էլ որ տանեն, սովից կկոտորվենք։ Վեր կացայ մարդ, ինչ ես նստել, վեր կացավ։ Է, որ ասնեց գնա, ինչ անեմ, ճահելներ, դուք էլ եք ինձել։ Աստված ձեզ պահապար։ Ինչ կա Մստո։ Աստված քեզ մեր գլխից անպակաս պահի շեխ, իմ երկու աչքն էլ ուզում են հանեն տանեն։ Աղա Չանկարա, աղա Պրիստավին, թող բախշի, 15 նաֆար սրանց ձերին անայում, աղա Պրիստավ, խնայի, սովից կկոտորվենք։ Կոտորվենք, թե գավարին չեք ուզում ծառայել, հա, կավ, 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 աղա ջան, առանցեք աստեղից, համպեր կամպաններ, մի խպի։ Եստեղ գործներս լավ գնաց։ Եմի հացուտենք գնանք մեկ էլ ոմաները։ Հա, հա, ճիշտ ես ասում, պարոն Պրիստավ։ Ոմար չես մորացել։ Իմ կենտրում այդպես բան չի կարող պատահել։ Смеешься, я тебе покажу. А я тебе покажу. Смотри, вот так. Вот так. Вот так. De anușarec. Ha, în ce era? Ba ori să asumei. Господин Пристав. Не видишь? Руки мою. Боч хихчуне, боч астрация. Ага, Пристав, шат апсос воргенумес. Мир гурманаир, хангистанаир. Шнурагалем. Ими горцер шатунем. Ама ашнана, ам пайман кагам. Мнас баров шейх. Зинараш каши. Мнак баров. Петке едебел вор болор камавор нера жамаракин чана баром гнен. Ya, ya, ya.
Պարոն պրիստավ, քուրդ օֆիցերն ա եկել։ Թող գա։ Ողջույն, պարոն պրիստավ։ Ահա Թեմուր, պարոն ես եկել։ Նստի, աթորտուր։ Դու գնա։ Շնորհակալ եմ։ Ամեցեք։ Ամեցեք, նստի։ Այդ ոնց ա եղել, որ մեզ հիշել ես։ Սայդոն փախավ։ Մի քանի զինվոր դուր, բռնեմ, մի հետ բերեմ։ Փախավ, ինչ անենք։ Ում ա պետք մի Սայդոն։ Ինձ ա պետք։ Բռնեք վերա, ես նրան Սիբիր քշեմ։ Հա, Սիբիր, բավո, Սիբիր։ Սայդոն եկավ։ Սայդոն եկավ։ Բալադյան։ Դայե։ Գիշերը գրելում սպասեցի։ Իդ լավարիդ, իդ լավարիդ, իդ լավարիդ։ Ամոր գիշերը։ Դայեն քորանա։ Հիմի ինչ կլնի չգիտեմ։ Բա որ եկավ։ Վայ։ Հա, ես գնամ։ Գնա Բալադյան։ Չի մտածես, մենք քեզ ուտելիք կբերենք։ Բավո։ Քեզ լավ պահի, գազանները վնաս չտան։ Մարդիկ, որ վնաս չտան, գազանները ինձ բան չեն անում։ Բայց այո։ Ահա, հաստակա։ Շնը։ Շնը։ Դայ, քեզ պահի, դայ։ Սայ, դո։ Ամեն մարդ իր ոտը իր կարպետի չափով պտի մեգնի։ Բա ինձ կսազի, որ Թեմուր բեկը իմ պես են դարնա։ Թեմուր ինքն ա ուզում, էլ քեզ ինչ մնաս դրանից։ Շատ էլ ինքը ուզում ա, համա ես չեմ ուզում։ Աղքատը հարուստին պատրիս չի լի։ Լավ մտածի Մստո։ Չէ, շեխ, էլ մտածելու բան չկա։ Ես Թեմուր բեկին աղջիկ չեմ տա։ Լավ, այդպես էլ կասեմ իրան։ Ներող եղ իր համարձակությանս։ Մնակ բարով։ Գնաս բարով։ Նայի Կուբալին, աղաչում եմ խնայի, բեկ Զարեն կախարդա, որ եկ ավեստում եմ, մեր հացը կհարանվի, աղաչում եմ մի արա այդ բանը։ Դե թող ինձ, գնա։ Վայ ինձ, վայ մարևին, ես ինձ կսպանեմ, իմ բալեմ որդ կմնա։ Շեյխ, եկար։ Վայ։ Դուս գնա այստեղից, շուտ։ Ինչ կասես։ Մերժեց։ Քավթար։ Կամավորները ռազմաճակատ հասնելուն պես ուղարկվեցին առաջավոր գից։ Եվ առաջին իսկ մարտում անպատրաստ զորամասը պարտություն կրեց։ Ովքեր դեռ կարողանում էին քայլել, ետ ուղարկվեցին տուն։ Ba, ba, ba. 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 Ba, ba, ba
Vai, musa corada azul, vai jacuzzi. Vai, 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 vai. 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 Vay esinçalis Ahbercan. Zarecan. Ari Balacan, ari. Ekar hasar kutuna, ari. Gamut. Arki. Bart. Mi Bartel bir. Parki hangstatsi balajan. Tatkik. Tu gna jurtir krakin. Vontes balajan, ha? Asa. Koranana chkes. Dahejan michan. Dankel jamanaktan. Du parki. Zurban egav, ha? Egav, hama, vont egav. Ach, Balacan. Vach, Balacan. Մարդասպաններ, ինչի եք եկել, հը? Դուք նրա խոսքին ականջ մի արեք, խելքը տեղը չի, բախշի, շեյխ, բախշի. Բան չկա։ Բախշեցինք։ Գլխից հավիրավոր, ինքն էլ չի հասկանում, թե ինչ ա խոսում, ներող եղեք, շե։ Թող քիչ հանգստանա, հետո էլ է եկեք։ Մնակ բարով։ Գնակ բարով։ Դու դրանց միամիտ չկարծես, շատ էլ լավ խելքը գլխին էր։ Մի քիչ առաջ գնա, ես կգամ։ Լսիր, Զարե, ինչ բանի ես, օջախ ես վառում, հա։ Հա։ Պատակ եսպես սիրուն աղջկան վայել գործա։ Մի կրակ տուր ինձ։ Խատրով չուզես, զորով կտանեմ։ Չես տանի, կմերնեմ, համակոգինը չեմ դարնա։ Վայ, համեցիք, բեք, համեցիք.
Այ, ուլիկը կմեծանա, էց կդառնա, նա էլ ուլիկներ կունենա, շատ, շատ, այն ժամանակ բոլորին կհավաքես ու կտանես սարը, վայ, բարով աղա ջան… Հե, Խալիլ, ուր ես կորել? Ոչ մի տեղ աղա, էստեղ եմ. Բան չի պարտքը չես տալիս? Աղա ջան, բախշի, էս տարի բերքը վատեր, մի քիչ ժամանակ դուր. Վատեր, հա, չբալ, նատո, տեսեք ինչ կա. Վայ, բեք, արևիդ մը… Որ ես տղիս… Հրա հետ գոր չունենաս, որ հետ ասե… Արքես… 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 Ավազակ… Կանգնի… Կանգնի… Անիցվես դու Խալիլ… Մեկա, ես քեզ կպրնեմ, լսպասի… Տան ինչ արենց ունկա դուս կաշեք։ Ամբեր մած ձե։ Եկեք, եկեք, բրրրու, եկեք, արի, արի, բրրրու, բրրրու։ چاره تراب جاور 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 چاره تراب چاره تراب یست نسا یست نسا زوربان میرا وای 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 لمن وای لمن وای Բախան չալ նուրա։ Հիմի կբերեմ։ Ես էլ խան չալ։ Դուր։ Դու էլի եմ ղատի։ հանգաշ ճրակը թողեք, վայ պալանյան։ Անդարդի դայա, անդարդի, վայ դու մերժ ես ես սաղմը նավ ես ալպարի դատ։
կարաբի դարի մազին դայնի հաբթ խզելավի մերվայի դու բդեի լեզու տրե ժենաստինի դու չէ բարեշ կեստյայի դու բավի վեղիր ու վեղարայի կս նզանը դու չավայի կարաբի դու դարմի դու կերի Ոչ մեկ ինչ խնայեք, մենակ թե Զարեին բերեք, ես գյուղիցերին կսպասեմ։ Լսում ենք, աղա։ Կբերենք, աղա։ De. Վերկաց, շուն ինչ որ գազասելա։ Ա՞, ես կեզ գիշերին ով պետք ալի։ Դեր աստված դու ես փորձանքից ազատի, արի ինձ հետ։
Ոչ ոք չկա։ Ոնց է չկա։
Գնացեք։ Տեսար, քեզ ասում էի մի հակառակը։ Ուզում էի գործը հաշտու բարիշ վերջանա։ Լսում ես, լսում եմ։ Ախ, Զարե, Զարե։ Եկեք, եկեք, քիչ մնաց։ Սայդո։ Արի խալիլ, արի քեզ գերենք բերել։ Վայ Սայդո ջան, այդ ինչ որի ես։ Կամաց, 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 կամաց։ Վայ Սայդո, Սայդո։ Զարե, Զարե, ես սիրում եմ քեզ, դիժիպես եմ սիրում, անհոգի, անաստված։ Հեռացի ինձանից, ես քեզանից զզվում եմ։ Հայ, զզվում ես, հա։ Դու գնա շեյխին ասա, նա կանի։ Գնամ, Խդո ջան։ Դեգին չբարկացնես, հա։ Աղա ջան քարա, շեյխին էլ մի ոչ հարտար։ Լավ, լավ։ Մի ամաչի, ասա ինչի ես եկել։ Շեյխ, երկու աղջիկ ունեմ, աղոթի թող ես էլ տղա լինի։ Գաղոթեն, գաղոթեն, մի ամաչի, սիրուն աղջիկ, դու անպայման տղա կունենաս, արի, արի, կանգնի էստեղ։ Տեր Աստված, ես կնոջը մի ոչ տղա դուր։ Դե, հիմի բարգի թաղտին, թող աստո կամքով քեզ մի տղա ալնի, բարգի, բարգի, մի հակառակվի։ Յա, դու ինչի եկար, դու սկնա շուտ։ Փարքո զորության են շեխ, մի չար արա, օգնի մեզ։ Դու գնա, այսօր աղոտքս խանգարվեց, էգության պայման արի, նորից կաղոթեն։ Ասա ինչ կա։ Շեյխ, միջնորդի Թեմուրը Զարեին հետ տա։ Ոչ խարբերել ես։ Յա, բա ոնց։ Որ այդպես է, գնանք, տեսնենք, կարող ենք բեկին համոզենք։ Արի ինձ հետ։ Մեղավոր եմ, մեղավոր եմ, ուզում էի քեզ սպանել, Զարե։ Հանգստացի։ Իմ մեղքն ինչ է։ Աստված պահապան քեզ, բեկ։ Զորությունը չատ։ Ինչ կա շեյխ, ինչ եք եկել։ Խդոն խնդրանքով ա եկել։ Ինչ խնդրանք։ Ուզում ա, որ Զարեին ետ տաս։ Ինչ է, չի ուզում, որ ես իրեն փեսանել եմ։ Հարու ոչխարը վեսրու գնա։ Քո ոչխարները քեզ պահի։ Չափդ ճանաչի, դու բեկի հետ ես խոսում անամոթի մեկը։ Դու էդ ում ես գողացում, հա։ Քեզ այ շունշան որդի, արքես, արքես, ար, վեստասի, արքես։ Ես ինչ էր։ Դու բեկին խպես, դես սատքին խտոշում։ Վայ։
Ես ինչ գրակոց էր, վայ, վայ, Թեմուր ջան, Թեմուր ջան, Թեմուր. Ախ. Է, Խալիլ, մեր տերն էլ աստված. Սայդո, Սայդո, իմ տան վերջի ճրակը հանգավ. Ինչ կա? Թեմուրը խտոյին սպանեց. Ես կիրակի հարսանիքը կանենք և վերջ. Ինչ անենք, ինչ անենք, խատեն էլ ուշանումը. Խանում, կիրակի օրը հարսանիք են անում. Գնա ասա Մստոյին, թող կես տանի Սայդոյի մոտ, ասա թող հենց ես գիշեր գան, պաղցնեն Զարեին. Ասա, որ ես կոգնեմ իրանց. Լավ, սանամ, ազիս, ես կուլավությունը չեմ մորանա. Արի, արի, ես հասանք. Սայդո, խաթեին սանամն աղարգել կեզ մոտ, տունները սկանդվեց, մի տես թե ինչ ասում. Հարսանիքը կիրակի օրնա, սանամն ասումա, եկեք ես գիշեր պաղցրեք Զարեին, նա կոգնից ես. Հարսանիքը սկսված է, բայց հարսանիկան ուրախություն չկա. Ինչ ուրախություն բռնի ամուսնության ժամանակ, ինչ ուրախություն, երբ համագյուղացիները բեկից վախենալով են եկել նրա հարսանիքին. Ոչ առատ ուտելիքները, ոչ շրալ նվերները և ոչ էլ հրավերված բարձրաստիճան հյուրերը չկարողացան բարձրացնել ժողովրդի տրամադրությունը. Ամեն մեկը մտածում էր, որ այսպիսի դժբախտություն կարող էր իրեն հետ էլ պատահել. Երկալեք, դուր. Ինչ եք սուսպուս նստել այխալ։ Երկալեք, կերեք, խմեք, քեֆարեք, դու շատ կեք հասա, գործը տարա։ Ես սինն դեկա։ Եսը դուր։ Զուրնան նվագում էր, մարդիկ և ուտում էին և խմում, բայց ուրախություն չկար։ Եհ, ող ժելնեք։ Եհ, ստոք։ Դե սովարշնոն դտիո, ուժը սութոն բե մուա։ Ժողովուրդ, դուք կերեք, խմեք, քեֆարեք, իսկ ինձ իրավունք տվեք գնամ։ Գնա, Թեմուր բեկ։ Աստված բեկին մի ղոչ տղատա։ Ասի կամ կելի, ես էլ գուխալաթը պատում։ Աստված բեկին մի լավ ղոչ տղատա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աստված ես ինձ շատ շնորհակալ եմ։ Երջանի կելես, Թեմուր բեկ։ Դու ես տեղ կանգնի, դու էլ ես տեղ, մարդ չթողակ մտնի իմացակ, ով էլ որ գա, ներս չթողակ։ Ահ, բարով եկար, բարով։ Մինայի տես, ես ենց գյոզալով ունի բեկ, ես ենց սիրուն, ես պես նախշուն, կսան մանետ էլ խալատ, որ տա շատ կիչա բեկ։ Արկու խալատը ուգրա։ Բայս ենց գյոզալ մարալի համար, մենակ մի խալատ կտան։ Ար, ես էլա։ Այ զորանաս։ Ես մի տան։ Այ հետ ենց։ Գնա։ Thank you.
ես, քո հորը ղալամ հարուր ոչխար ուղարկեմ։ Ես քեզ անից ոչ ինչ չեմ ուզում, ես քո կինը չեմ ելնի։ Ինչ, ուզում ես ես քեզ ուժով տիրանամ, մոտարի ասում են, ես հետ եմ, մոտարի, արի։ Չեմ գա։ Երիկեն շանխատրով գնացի, բե արի, արի ինձ մոտ, արի, արի ասում եմ քեզ, արի, թող ինձ, թող, Զարը, խելքետ գլուխը թավակի, արի, արի ինձ մոտ, թող ինձ, թող ինձ, շում, Սպանի։ Չէ, ես քեզ այսպես չեմ սպանի, դու ուրիշ բախտի ես արժան, այ հիմա կտեսնես, թե ով ա Թեմուր բեկը։ Թողովուր, լսեք, կատարանով աստու կամքը ես որոշեցի նրան կին վերցնել, իսկ այդ անամոթը մի ուրիշ տղամարդու հետ լրբություն է արել, նա աղջիկ չէր, ես նրան վրնդում եմ իմ տնից։ Թող, արի տեսնե հիմա ինչ է լինելու քեզ հետ, արի, արի, ժողովուր, սրա դատաստանը դու քարեն, հիմի քեզ կնստացնեն էշին, գյուղի միջով կտանեն ու կտկեն քեզ վրա, անամոթ։ Պահո, էսպես էլ խատրանան։ Մի մացար ով ատ Թեմուր բեկը։ Տարեք, խատարակեց։ Be mi gna. Սրան հենց ես տեսել տարեք հորդունը։ Կաց այդո, կիչ մոտենանք հետո։
Zareh'cim. Sevda. Aziz Temur. Zareh can, ինչ եղավ, ինչ եղավ քեզ, Zareh can, ինչ պատահեց, Zareh can, վեր կաց, հոբան չպատահեց, Zareh can, գրանք, արի, ստեղ ջուր կա, արի, այդ սովա, Luba. Ha. Այդ պես. Լելիլո. Լուբա. Անցա։ Ահա, լուբա, լուբա։ Էլի դարար, առաջվա Zareh։ Տեսա։ Զարեն ջան։ Զուրբան պատերազմում վիրավորվեց ու մեռավ, Խդոյին սպանեցին, Զարեն ու Սայդոն փախստական դարձան, Սարերն ընկան, տունը դատարկվեց։ Բորանից քշված տերևի նման, Եկանք թարեցինք լերան օջորքին, ասացինք լավ են Սարերը կանաչ, աշխարը էստեղ մոտ է երկնքին, ասացինք հոտի տեր կանգնիր աստված, մենք հարիբներ ենք զարկված ու զրկված, մեր ցավն անպակաս, մեր բախտը խարխուլ, բայց մեր աղոթքին նա միշտ մնաց խուլ։ Se vale, bashkë të dorë.